Արդեն հայտնի են հանրապետական, Երևանյան եւ մարզային սփռման կապողինների համար հայտարարված մրցույթների հաղթողները։ Հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովն այսօր երկրորդ փուլով ավարտեց անհրաժեշտ քվեարկությունները։ Այլևս հստակ է մոտակա տարիներին հանրապետական սփռում իրականացնող, Երևանյան սփռում իրականացնող եւ մարզային սփռում իրականացնող ընկերությունների ցանկը։ Մրցույթից հետո Գրիգոր Ամալյանը լրագրողների խնդրանքով ամփոփեց արդյունքները։ Նա պատասխանեց նաև Մելտեքս ընկերությանը վերաբերող հարցերին, ընդգծելով, որ տարատեսակ շահարկումների քողիտակ անընդհատ փորձ է արվում հանրության ուշադրությունը շեղել ավելի էական հարցերից։ Հանձնաժողովը ներկայացրել կեղծված փաստաթղթեր։ Դրա մասին կարծես թե տարաձայնություններ չկան, ներկայացնող կողմը ևս իր, այսպես ասած, անձի ուրեմն արդարացումը բերելով, երևի մոլորված, երևի սխալմամբ, ժամանակի սղության պատճառով հատտվել եմ, չեմ ճանաչել ովքեր են։ Հրահ նախագահն անդրադարձավ նաև Մելտեքսի ֆինանսական ապահովվածության հարցին։ Հիշալ ընկերությունը շեշտում է, որ առանց կեղծված փաստաթղթերով խոստացած գումարի էլ բիզնես ծրագրի ֆինանսավորումը բավարար է։ Ի պատասխան Գրիգոր Ամալյանը ևս մեկ անգամ մատնանշեց, որ Աննա Տանելյանի Մելտեքսին տրամադրած ֆինանսական հավաստագիրը իրավաբանական ուժ չունի։ Որևէ պարտավորություն աշխարհում ենթադրում է պարտավորության կողմեր եւ առարկա։ Եթե գրված է պարտավորություն կոչվող 280,000 եվրո ծավալի փաստաթղթում, ինչ որ մեկը կտա Սամվելին մեկ խնձոր, սա պարտավորություն չէ, որովհետեւ հասկանալի չէ, թե ով կտա նրան այդ մեկ խնձորը։ Ամալյանը հայտնեց, որ հանձնաժողովը պատրաստ է իր որոշումների հիմնավորումները ներկայացնել նաև դատարան, եթե Մելտեքսը նման հայցով դիմի։ Նա տեղեկացրեց, որ այս պահին ընկերության հետ կա դատական մեկ գործընթաց, որն ընդամենը կապված է ընդհացակարգային հարցի հետ։